Հոկտեմբեր 26-ին հայերի դասարթական գետրոնի համասկային թադերասրահին մեջ համասկային հայգրտական և մշակութային միության քլածոր մասնաճյուղի Ժորժ Սարգիսյան թադերախումբը ներկայացուց Արամաշոտ Բաբայանի քնամերիր Եգուրսիրեմ թադերկությունը փեմադրությամբ Սեթա Կեշիշյանին, որ մեմասեր կներկայացնենք ձեզի։ Համասկայինի նպատակը միշտ եղած է զարկ տալ մշակույթին։ Թատրոնը ևս մշակույթին բաժին բլլալով, այսօր փեմ կբարձրանա Ժորժ Սարգիսյան թատերախումբը Սեթա Կեշիշյանի փեմադրությամբ։ Բայց մինչև երբ գույլ փույի պես մնամ մինագես այս 4 բادرում մեջ, ըլլալիք, պարե, որ ունենաս տղա, հարս է, և թուն գարոդը սրդիտ մեջ, սպասես, որ մեկ ու մեկը կա, փորըտ կանա, և հազիվ գեշ ժամ գդեվե իրենց այցելությունը ոտքի վրա գխոսի, հա բաբաջան, հա հայրիկ ջան, և որպես ողորմություն, համպույր մոկուտան մնաս թարով, կսել ու կետան։ Սոֆիկ, օգնե վերել եմ, Սոֆիկ, Եծի վերետ մի շարժի, Եգուր, ասմս է կունցը կետնե վերցնեիք։ Տարոնքերին է, ինչ մոդայցավ։ Անտամալույց եղել է։ Ինչպես է անտամալույց։ Ես ինչ կետնամ ասարդու ներս մդա կետին է, ինկած կխրխրած։ Լավ է, լավ, արույն չունիս, երևի թե եկոլուղը չես սարգած։ Չէ։ Տարոնքերի ինչպես ես։ Ոչինչ։ Լավ, թուն հով, մի շարժիր։ Ես հիմա բժիշկը կգանչեմ, ամեն բան լավ գլա։ Ինչ բժիշկներում մինչև կալը, դղակը գուքան զին կդանին, հոս չլար, հոս չի մնար։ Տարոնքերի մորս ասածները սիդից ավտով չբաչար է, լեզուն չար է, բայց օքին պարի։ Հայրիկ ասի ինչ բան ասեց։ Ինչ է։ Պապաջան, չէ, լավ ես, հայրիկ, ինչպես վաղցուցիր մեզի։ Հայրիկ ինչ եղավ քեզը 3 թեր գերքեիր ու կբարեիր։ Լավ մգերավ հիմայան հակիս պիտին է։ Ռոբերտ և բժիշկ եկան։ Եկան։ Այո։ Բժիշկ, հրամեցեք։ Բաբջան, ինչ եղար։ Ինչ լսեցի։ Ինչ է, հիվանդ ես, գեցիր նայեմ։ Գեցիր նայեմ։ Ինչ ունիս, չէ։ Ինգա այստեղ, Ռոբերտ, ինգա։ Բայց իմ աչքիս լավ գերևաս։ Չէ, ես չեմ ասկնար, ցուկ ինչու ասանք դատնու վրա եղած եք։ Ինչ ես ասում, Ռոբերտ, Սոֆիկ մայդի կսավ գետին ընգած է, անհամալույց եղած է։ Կխրխրա, կսե կզակը մեկ աչ կերտար, մեկ ձախ կերտար։ Հանգիստ։ Բարև այրիկ։ Աբո! Ինչպես ես, ուր դեղետ կծավի, ուր դեղետ կշկո ես, Բժիշկ, ինչու կբորակ։ Ստերավույթին պավագան լավ գլսել, մի մտահոգվիր այրիկ, ոտնի կլուխ հիմա կկնեք, գնայինք թե ուր դեղետ կշկո ես։ Ձեր գնալ զորավոր էր։ Լավ լսեցեք։ Առայժմ նման հիվանդներում նախ առաջ հոգեգան հանգիստ, խնամք և հարազատներու չեր մթնոլորտ պետք է և այդ շուտով ոտքի կգանտնի։ Բայց մեկ վարյան բժիշկ, ոչ մեկ թեղակիր։ Առայժմ միան խնամք։ Այսինքն, հայրիկն այնքան լավ է, որ նույնիսկ դեղորայքի կարիք չունի։ Ոչ, ծեր հայրիկ այդ շաբա լավ չէ։ Այն պետք ունի հոգեգան հանգիստի և քուրքուրանքի։ Հայրիկը գուրգուրանք են զուրկ չէ։ Ուրեմն հրաշալի։ Ես իմ գարձիկով հիմա գույմա հայրիկին պետք չէ հիվանդանոց փոխատնենք։ Աբա ուր ալիք։ Ուր։ Հա, ուր։ Ասե ուր։ Մերդուն։ Ալիք, Լավ կաղապարել։ կուզես հայրիկին հենց այսօր մեր տուն տեղափոխենք, բայց հասկացիր, հորդ մեր տան 4 պատեր
Հայրիկը պետք չեն, նրան բուժում է պետք, բուժում։ Շատ ճիշտ Անժելիկ, լավ, ես ուրեմն ամբողջ կարգացությունները գնեմ։ Ուր եք, Հայրիկը, ուր եք, Հայրիկ ջան, արի հայրիկ։ Ուշացակ, ժողովիկ, հայրիկ ջան։ շողովի, Հա, ինչ շողով, Նստիր։ Հայրիկ ջան, որոշեցինք քեզ տանեմ։ Ուր? Հիվանդանոց։ մենք ազավակներ եղած ենք և միշտ ալ դված ենք, բայց փոխարենը մենք երբ պիտի ստանանք։ Հիմա առնել ուզեն, առնել։ Սոֆիկ, գկարձեմ, որ այս բոլոր բադահազներուն բատճարը տուն ես։ Ես եմ, տեսնեմ ինչու ես եմ։ Ասեմ, Այո, որովհետև տուն զիս կխնամես, կգերագրես, զավակներս հարսերս հերվեն գեցած, գտիդեն, գզմայլին և հոգ չեն ըներ, ինչ պիտի նենք, պետք է պան մծրակրենք։ տեսնենք։ Եղավ Սոֆիկ։ Այո, Մորը թամփույրին կարոտ մի մնա Ինչ վիճակ է։ Գլուխդ մինչև ոտքերը սև հակեր ես, կարծես հոգեանքիստի գերտաս։ Տարոն եղբայրը այնևս չկա։ Ինչ կսես մայրիկ, թեր երեք ինքը ողջ էր։ Բայց գնաց ինչ եմ ասում չկա։ Բայց աչի օրերի շատ լավ էր մինչև իմ երտալս։ Միուց, Իր սավակներու լուրունին։ ոչ մեկը դերյակ չի դագամի, մեկում երես չտեսա։ Մեր հոր բոլոր թաղվան ծախսերը ես իմ վրա սկարվեմ։ Ոչ, Այո, ոչ, խնդրեմ, բոլոր Ալիկ, խնդրեմ, ես կբնթեմ, որ իմ վրա սպիդի առնեմ։ մեծը ինքն է, Շատ ճիշտ։ Մեծը փոքրը որնա, կեսար կան, ինքը բաժան ենք ծախսում։ Բայց կփավե, բայց կփավե, լրե։ Ինչ? Բա՞։ Դու ես։ Ինչպես։ Այո, ես եմ։ 3 օր սպասեցի, չեկաք, կարոտը սրդիս կացի։ Հիմա եկած եմ, վերջին անգամ դեսնեմ ցես և հրաժեշտամ։ Հայրիկ ջան, ուրեմն դու ողջ ես։ Ոչ սեզի համար։ Ողջ էի, մեկի չցանկացավ իր հարգին տակ զիս անգյունը դրամատրել։ Հոգ չէ թե քանի մորվա համար։ Մերա ինձի ոչ հարկանք պետք է, ոչ հալվադիր։ Դերյակ եմ, որ իմ թաղումս գուզեիք մշաղութային հարցր մագարտագի գազմագերբել, նվակախումբով և իմ սիրած տնկարներովս։ Բայց ես մերա ծավես, մերա ալանսնութենես։ Եթե աշխարի գացեք, արև դարձեք, չեր մասուցեք ձեր շրջապատը, այդ հարկանքի և բադիվի 100-րդը դվեք մարդուն, քանի թե ողջ է, ինչ օգուտ ունի, մարդս մերներեն ետ ջարել մեծարելը։ Ասված հոգիս լուսավոր է, քնա մերիր եգուր սիրեմ։